նրան սուրբերիդ եւ արթարներին կարգին դասելու։ Աբրահամի գրքում հանգիստ դուր նրանց լույսակած մյուս ընտրյալներից է, իսկ մեզ արժանի արատե էր, որ նրանց վիճակին մասնակից դառնանք։ Ամենակալ Տեր Աստված մեր Եծուևոր մյա Այո, փոքրիկ Վլադիմիրն է։ Այրենով է ապրում, այսպես ասացա։ Այո, գրեթե որոշ մասը, այո։ Նման է ձեր ոճը։ Շատ, շատ։ Թե իր խաչատով, թե իր անժերությամբ, թե իր ամեն քայլվածքով, ամեն բանով։ Շատ, շատ նման է, շատ։ Ամենածաղիկն է էլի։ Որ դիտարնա ինքը հիրահոպարի պես նույնությամբ քաչ։ Քաչ ու խիզակ, այո, անպայման, անպայման։ Բանակ պիտի գնա։ Անպայման։ Ինչ որ հոպարակից ա թողել է, պիտի շարնակի։ Է, երկու տարի անց ինչ կա։ Ցավ, կսկից, ուրուշ ոչինչ, նույնությամբ, ինչ կան գուզե 10 տարի անցնի, նույն ցավը, նույն կսկիցը կմնա։ Նույն տարապանքը, նույն հիշողությունները, ինչ որ կա, երբեք հեչ բան չի փոխվի։ Նույն կսկիզ, նույն ցավը։ Բուբուշ էր ահոպարի։ Եղան հողեր, որ գրավեցին, բայց էլի հաղթողը մենք ենք, մեր տղաներն են, մեր երեխեքը, իրանց ուժերով հաղթեցին, ու ասեմ, որ մեր պաշտպանության բանակի Լևոն Մնացականյանի խոսքերով, որ ամբողջ քարոյրայում միակ դեպքը, որ եղել է ձեռնամարտ, այդ եղել է 170 դիրքի մեր Ժան Ստեփանյանի ու իր տղաների մոտ, որ իրանք նույնիսկ ձեռնամարտով բավականին զոհեր են տվել հակառակորդին։ Բայց ես հույս ունեի, որ ինքը անպայման հետ կգա, որտեղ ինքը խոստացել էր, որ 14 օր հետո հետ պիտի գա։ Բայց չէ, խոստմանը դեռ չկանգնեց։ Ինքը հայրենիք ավելի շատ գերադասեց, քան մորը, քան իր նշանած աղջկան, քան իր ընտանիք։ Հրցարն է հաղթոր, զորկը կգրե, վերջում կելի ծարըքս է ես հաղթեցի։ Բայց իրանք չեն հաղթե, երեխեքն են հաղթե, ես 120 հոգին։ Դիք սահն է գիտեն, դիք պահելու բան չեն։ Երեխեք իրանց այրան մինչը վերջ կանել են պոստերի վրա, մինչը վերջը կրվել են։ 9 հոգով, խոսքի հանձապ իմ տղոս, մեր Ուժան Ստեփանյանի դիրքը, իրանք եղել են 9 հոգով, 14 ժամը բոյտալը դիք հեշ չէ, 14 ժամ կռիվ են տվել մարդիկ, թողը մի իրանք մտածեն, թե դիք ինչ բան է, 14 ժամը կռվել է, հատուկ էլիտնի պատրաստելենյանների դեմ։